Թույլ տվեք ներկայացնել նաև տոմսերի ստուգման միջոցառումների ազդեցությունը նախորդող երկու շաբաթյա համեմատականը այս երկու շաբաթվա ընթացքում, նախորդող երկու շաբաթվա ընթացքում կազմել է 4 միլիոն 657 հազար 751, իսկ այս երկու շաբաթների ընթացքում 5 միլիոն 997 հազար 277, 29,9%-ով աճ է գրանցվել։ Շնորհակալություն եւ վերջին նաեւ երկու շաբաթվա ընթացքում մենք հավելյալ 235 միլիոն գումար ենք հավաքագրել ի համեմատություն դրա նախորդ երկու շաբաթների, որը խոսում է այն մասին, որ որքան էլ որ որոշակի անհարմարություններ մեր նոր մեթոդը ստեղծում է, այնուամենայնիվ հավաքագրման տեսանկյունից եւ կարգապահության տեսանկյունից այն բավականին էֆեկտիվ է եւ փաստացի մենք նախկինում չվճարող անձանց հաշվին, նրանց վճարելու հաշվին մոտավորապես 8 նոր ավտոբուսի գումար ենք հավաքել երկու շաբաթվա ընթացքում, հարգելի գործընկերներ, ուզում եմ այս թվերը բոլորս միասին արձանագրենք եւ բոլորը լսեն, թե ինչ թվերի մասին է խոսքը եւ նորից կրկնեմ բոլոր այն մարդիկ, ովքեր որ բողոքում են, որ տրանսպորտի քանակը քիչ է, պետք է ֆիքսեն, որ նաեւ եթե իրենք չէին վճարում նախկինում, իրենք նաեւ կարելի ասել սպասարկում էին այդ օրակարգը, որ տրանսպորտը շուտ չավելանա քաղաքում։